Ինչի համար է պայքարում Ռոբերտ Քոչարյանը։ Ինչ է ցանկանում հայ հասարակությունը։ Իրար հետ անհամատեղելի այս իրողությունները Հայաստանը նույն ուղությամբ չեն տանում։ Ոմանք առաջ են գնում, ոմանք 20 տարի հետ գնալ ու բռնությանը բռնությամբ պատասխանել են ցանկանում։ Ցանկացած անձ պետք է պատասխանատվություն կրի իր արարքի համար։ Գլխավոր դատավորը հասարակությունն է։ Ըստ նրա, Կասկածյալի դերում մի անձ է, ով Հայաստանն այնպես է կործանել, որ ջարդ ու փշուր եղած իրականությունից սարսափած ազգը դեռ վախենում է խոսել, սակայն հասկացնում է, բոլորը պետք է պատասխան տան և մեզ օգնություն է պետք։ Հաղորդման գործընկերն է Flyvan Armenia ավիաընկերությունը։ iApp Mobile, քո թվային բանկը։ Ես ասեմ, ես դու քով չեմ խոսար, դու իմ բանն ես, ես քո լրիվ լսում եմ։ Պրոստա արի դեռնի որ մենք Նիկոլին ենք, քեզի մի հատ լավ գործ տա, լավ։ Ինչ գործ։ Դուք քով չեք իմ գործից։ Չէ, չգոյենք, գոյենք, դրա համար ասում ենք, դե լավ գործի որ աշխատի ցաղակին օգնես, էլի մեզ։ Ինչով եք ցանկանում օգնեմ, ասեք։ Ինչով։ Ինչով եք ցանկանում օգնեմ, որ ես սրանով չեմ կարա։ Չէ, սրանով կարաս։ Կարան։ Ահագին արդեն օգնել ես։ Ձեր կարծիքով ով էր հոկտեմբերի 27-ը կազմակերպել։ Բոլորովին լավ գիտեք ով է, Քոչարյանը։ Վազգեն Սարգսյանին, Կարեն Դեմիրճյանին ով ասպանել։ Ես tourist եմ այստեղ, բայց հետևում եմ լրիվ լուրերին, YouTube-ում այս կոմենկամ, բայց ես շատ պարոն Փաշինյանին եմ ավանում։ Այո, շատ։ Չորը միսնեի մասին շատ լավ կարծիք չկա Եվրոպայում։ Հա։ Այո, հա։ Եվրոպայում ինչ են մտածում հոկտեմբերի 27-ը ով էր կազմակերպել։ Դե հենց ասում են Քոչարյանը կամ Սերժը, դրանց շատ popular չեն։ Կարծում եմ բավական է, sorry։ Հոկտեմբերի 27-ը ով էր կազմակերպել։ Ոյ, ես էլ չեմ ասել։ Չեմ կարող ասել, դուք էլ լավ գիտեք, մենք էլ լավ գիտենք։ Կարեն Դեմիրճյանին, Նայիրի Հունանյանն ասպան։ Ես հասկանում եմ ձեր հարցի իմաստը, բայց ում պատվերն է կատարել, ինձ դա է կարևոր։ Ում պատվերն է կատարել։ Էդ չգիտեմ։ Գիտեք, չեք ցանկանում ասել, թե չգիտեք։ Ենթադրությունների բան չեմ կարող, շատ լուրջ։ Իսկ Ռոբերտ Քոչարյանին հարցում եք այս թեմայով։ Այդ թեմայով։ Այո։ Ինչ հարցում եք։ Ինչ է այդպես եղավ։ Հա, այսինքն հարցերը պատասխանատվությունը իր վրա։ Այո, ամբողջ պատասխանատվությունը իր վրա է։ Ձեր կարծիքով ով էր կազմակերպել։ Քոչարյանը։ Ինչ է համոզված։ Ես այդ համոզմանն եմ։ Այսինքն Նայիրի Հունանյանի փոխարեն հիմա ծմահ դատապարտված պետքա լինի Ռոբերտ Քոչարյանը։ Այո։ Յանին հարց ունեք, որ կցանկանաք փոխանցեմ։ Նայիրի Հունանյանին իհարկե։ Առաջինը որ ինքը կենթանի է, թե ոչ։ Ես դրա վրա կասկածում եմ։ Ինչ եք կասկածում։ Հա։ Ինչի՞։ Դե կարողա մահացած լինի, կարողա ինչ-որ մի բան։ Շատ հնարավոր է։ Կարծիքով ով էր կազմակերպել։ Ինքը պատասխանատվություն ակրում իր կոնկրետ իր արարքի համար, թե ինչ-որ այլ մեկը կա, որ կասկածում եք։ Չէ, դա կազմակերպված բաներ եւ հայ ժողովուրդը 80%-ով գիտի ում կողմից է դա կազմակերպված։ Ում կողմ։ Դու կարողա իսրայելյանն եք։ Այո։ Մա ես ձեզ նման համարցակ չեմ, ես ձեր բոլոր ինտերվյուները նայել եմ։ Ես ձեր փոխարեն պատասխանատվություն կգրեմ, հանգիստ ասեք։ Ժողովրդի 80%-ը գիտի ով է կազմակերպել, ում կողմից են կազմակերպել, ես դա չեմ ուզում բարձրաձայնեմ, ճիշտն ասած ասեք դուք, չասեք, եւ իրենց պատիժը իրենք պետք է անպայման ստանան։ Դա Նայիրի Հունանյանը։ Կազմակերպիչները, բարձ չի, Նայիրի Հունանյանը ընդամենը կատարող է, ընդամենը։ Դա շատ պարզ է։ Ու ձեր ինտերվյուները շատ հավանում եմ մեջ։ Ապրեք։ Իմիջայլոց։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի Սերժ Սարգսյանին հոկտեմբերի 27-ի հետ կապված հարց չունեք, չէ՞ որ իրենք էլ էին կառավարության մեջ։ Նայիրի Հունանյանը ասում էր կառավարությանն եմ գլխատում, բայց իրենք փաստացի ողջ են։ Շատ հարցեր ունեմ, բայց չեմ ուզում տամ, հենց կապված է, որ չեմ ուզում իրենց մասին խոսեմ։ Բացարձակ չեմ ուզում խոսեմ։ Լավ, ապրեք շատ։ Եղավ, շնորհակալություն։ Ապրեք ձեզ։ Դուք իսրայելյանի աղջիկ եք։ Ձեր կարծիքով ով էր կազմակերպել հոկտեմբերի 27-ը։ Օ, ես համոզված եմ, որ Քոչարյանն է կազմակերպել իր Սերժի հետ։ Ինչ հարց ունեք իրենց։ Ինչ հարց ունեմ Քոչարյանին։ Այդ մասին։ Այդ հարցով։ Ես միայն մի առաջարկություն ունեմ, վերանա այս մեր կյանքից առօրյայից, Քոչարյանն էլ Սերժն էլ։
վերանա ոչ տեսնենք, ոչ լսենք, ոչ էլ հիշենք։ Կարող ենք բռնդրա համար այս խոսակցության համար։ Վազգեն Սարգսյանին, Կարեն Դեմիրճյանին, ով ասպանել, Նայիրի Հունանյանին մեղադրում է։ Ով ասպանել։ Չեմ մանում էլ, չեմ դիտում։ Ո՞նք ով ասպանել։ Չէ, դե հարցում։ Եսի մի ենթադրություններ ունեմ, ձեզ եմ հարցում։ Դե, ենթադրություններ, Ռոբերտ Քոչարյանն էր նախագահ։ Իրեն եք մեղադրում։ Համ, իրա հիշարության պահել է, ինքը չար է, բայց ինքն է կազմակերպել։ Այսինքն հիմա ցմահ պետք է նստած լինի Ռոբերտ Քոչարյանը։ Չեմ կարող ասել, ինչ կարող են անել, բայց դուք որ հարց եք տալիս, ես ձեր հարցին եմ պատասխանում։ Ո՞վ էր կազմակերպել ձեր կարծիքով հոկտեմբերի 27-ին։ Նայեք, տեսեք ինչ եմ ասում։ Իտալացի մի հայտնի գիտնական անուն Աբա Ֆարիա։ Ասում է, եթե ուզում ես բռնել հանցագործին, փնտրին այն մարդուն, ում կարող է օգուտ բերել կատարած հանցագործությունը։ Ում կարող է օգուտ բերել։ Դե տենանք, այս կամ մարդը, ում օգուտ բերես դա, այդ պահի դրությամբ։ Դե, եթե նկատի ունեք Ռոբերտ Քոչարյանին, ինքը արդեն իշխանության էր։ Հա, բայց նա վախուն էր Վազգեն Սարգսյանից։ Ինչ որ իր տեղը հաստատ վարչապետ էր, չէ՞ այդ վաղ։ Ասում եմ, այդ վաղ նա վախում էր բանից, Վազգեն Սարգսյանից, հատե ուրիշ հարց չկա։ Նայիրի Հունանյանին, Ռոբերտ Քոչարյանին, այս գործով հարց ունեք։ Դա պետք էր այդ սպանությունը։ Այսօր դրուշան պուրա նա։ Սմահ դատապարտված այն։ Մե ես ու դու չգիտենք դա, չէ։ Դուք կասկածում եք այսինքն։ Որ ինչ։ Որ ինքը դատապարտված է, նստած է ու իր կատարած հանցանքի համար պատասխանատու։ Կամ սպանված է, կամ սպանված չի, կամ Հայաստանում է, կամ Հայաստանում չի, չէ։ Չգիտենք ոչ մեկս։ Բոլոր դեպքերում դա օգուտ էր միայն Ռոբերտ Քոչարյանին։ Դուք Ռոբերտ Քոչարյանին հարցում եք։ Ես պահիդրում չեմ։ Ես նրան ոչ, չէ նրան ոչ։ Ձեր կարծիքով Վազգեն Սարգսյանին, Կարեն Դեմիրճյանին ով ասպանել։ Մեղադրում եք Նայիրի Հունանյանին։ Նայիրի Հունանյանին մեղադրում եմ այո այդ հանցագործության համար, դա երկրի պետականության ոչնչացում է։ Բայց ինքը ինչ շահում է։ Ինքը չէ, ինքը հանձնարարություն էր կատարում իր կուսակցության։ Նա որպես ազնիվ դաշնակցական կատարում էր դաշնակցական Հայաստանի կոմիտեի հանձնարարականը։ Նա ազնիվ մարդ էր եւ կատարելա հանցագործություն Հրանտ Մարգարյանի հանձնարարականը։ Մեղադրում եք դաշնակցությանը։ Դաշնակցությանը ոչ, դաշնակներին այո։ Դաշնակները դրա պատեհապաշտ ծրիկաններ են, դաշնակցականները գաղափարի զինվորներ։ Կարմիր Կովիկաշին կարմիրը դաշնակցականի միշտ մնում է ազգային, իսկ ԿԳԲ-ի գործակալը միշտ ԿԳԲ-ի աշխատող է։ Նա չի կարող այսօր կոմունիստ լինել, վաղը դաշնակցական, մյուս օրը հանրապետական, այսօր էլ իմ քայլական։ Իսկ Նայիրի Հունանյանին հարց չունեք։ Նայիրի Հունանը մոլորված ազնիվ հայրենասեր մարդ է։ Նա ուղղակի հանձնարարականը կատարել չիմանալով, որ սխալ քայլ է կատարում։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը, ով տվյալ ժամանակահատվածում ղեկավար էր, իրեն ինչ հարց ունեք։ Նա հանցագործ է, նա պետք է կալանքի տակ լինի եւ գնդակահարվի։ Այսինքն Նայիրի Հունանյանի փոխարեն կամ իր կողքի բանտախոցում դուք տեսնում եք Ռոբերտ Քոչարյանին։ Դա իրապաշտպանները թող որոշեն։ Ամենայն դեպս Նայիրի Հունանյանը հանձնարարություն է կատարել Քոչարյանի իշխանության ժամանակ, եթե չի բացահայտվել հանցագործությունը եւ պատվիրատուն, ուրեմն մեղավորը երկրի ղեկավարը, երկրի դատախազը եւ իր ապա մարմինները։ Նայիրի Հունանյանը ես էլ եմ ասում, ազնիվ դաշնակցական է եւ կատարել իր դաշնակցության հանձնարարականը։ Ես ցավում եմ նրա համար, նա կարող էր լավ ազգային գործիչ լինել։ Լավ, ի՞նչն էր իրեն դրդում գնալ այդ հանձնարարությունը։ Չէ, լավ, հանձնարարությունը ինձ էլ կարող են տալ, բայց ես ինձ շահում եմ։ Դուք դաշնակցական չեք, դուք ազգի զինվոր չեք, դուք գաղափարի զինվոր չեք։ Ինչ գիտեք, ես հնարավոր է գաղափարի զինվոր։ Նա իր գաղափարի զինվորն էր եւ կատարել է իր զինվորի պարտականությունը։ Բայց զինվոր սպանել Կարեն Դեմիրճյանին ու Վազգեն Սարգսյանին ինչի համար։ Կարելի է սպանել։ Ինչով է շահագրգռվում։ Դա ես չեմ կարող ասել։ Ես որ չեմ ընդունում։ Նման տարբերակները ընդունել են ինձ համար։ Չի կարելի, դա բոլոր դեպքերում մարդը գերագույն արժեք է, նրան սպանելը հանցագործություն, բայց դավաճանին սպանելը հանցագործություն չէ, ճշտամուն սպանելը հանցագործություն։ Լավ, իրեն հարց չունեք, որ կցանկանանք ես փոխանցեմ։ Նրանին
Ես աչուգով կցանկանայի հանդիպել ուղակի երկու բառ ասել. Ո՞վ է ձեզ մոլորացրել։ Ում հանձնարարականն եք կատարել։ Անձամբ թող նա այդքանն ասի, նա չէր կարելի, որ նա նման քայլաներ։ Ես էլ եմ ասում։ Այդ ժամանակ ազգի դավաճանները այնպիսի մթնոլորտ էին ստեղծել, որ թե Վազգեն Սարգսյանի հասցեին, թե Կարեն Դեմիրճյանի հասցեին, բազում լուտանքներ էին տարածում։ Թշնամական լրտեսական ցանցը աշխատում է 100%-ով, բացառություն չէ, որ Սուրեն Հարությունյան պետական խոշորագույն գործչը մորքուր անվանեցին և Հայաստանից վտարեցին։ Բացարձակապես պատահական չէ, որ Արմեն Սարգսյան պետական, քաղաքական, հասարակական այդ միջազգային մասշտաբի գործիչին վարկաբեկեցին, թքեց, թողեց հեռացավ։ Չի կարելի ազգային գործիչներին, չի կարելի պետական մտածելակերպ ունեցող մարդկանց ոչնչացնել, թե լրատվամիջոցներին, թե հանցագործներին, պետք է պատժել ազնիվ մարդկանց վարկաբեկելու համար։ Նայեք, Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը ձեր կարծիքով ինչ գիտեին, որ իրենց կյանքի հետ անհամատեղելի էր։ Վազգեն Սարգսյանը ցանկանում էր ստեղծել անկախ հզոր պետություն, նոյեմբերի 15-ին պետք է տեղի ունենար Հայաստան, Պարսկաստան, Բուլղարիա, Հունաստան, Քարակոմ փոխադարձ օգնության, տնտեսական, ռազմական, մշակութային փոխօգնության պայմանագիր պետք է կգտվեր, որին աջակցում էր Կարեն Դեմիրճյանը, դրա համար էլ հոկտեմբերի 27-ին գնդակահարեցին։ Օպերացիան ղեկավարում էր Թելբուտը, որոնք պետք է իրականացնեին ըստ իմ տեղեկությունների հոկտեմբերի 13-ին, բայց Մոսկվան թույլ չտվեց, հետագայում համաձայնության եկան և հոկտեմբերի 27-ին կատարեցին Հայաստանի կառավարության գլխատումը, որը առ այսօր ուշքի չեն կարողանում գան, որովհետև ամեն 3-ից 2-ը լրտես են իշխանական համակարգում։ Ինչ չէր փոխվի կամ ինչ կփոխվեր, եթե իրենք չսպանվեր, որովհետև եթե նրանք չզբաղվեին, այսօր կունենային 200 հազարանոց բանակ, հզոր արտոնաբերություն, հզոր տնտեսություն և 5 միլիոն ազգաբնակություն։ Բայց իրենց կառավարության անդամ Ռոբերտ Քոչարյանը շարունակեց, չէ՞, պաշտոնավարել, ինչի՞ չունեն։ Կառավարության չէ։ Ռոբերտ Քոչարյանը, երբ որ 98 թվականին դարձավ Հայաստանի նախագահ, նա այդ տարի չգնաց ապրիլի 24-ին Եղեռնի հուշարձանին պսակ դնելու։ Նա ինչ-որ ուղևորության գնաց անհայտ պատճառով։ Բացի դրանից, 98 թվականի ապրիլի 5-ին Հեյդար Ալիևը հայտարարեց, որ իրենք այլևս հայերի հետ գրվելու խնդիր չունեն Ադրբեջանի կենտրոնական հեռուստատեսությամբ, որ նրանք կանցնի մի 2-3 տարի և իրենք կլնեն Հայաստանի իրական տերերը։ Մնացած թողնում եմ ձեզ, գտեք Հեյդար Ալիևի ելույթը ապրիլի 5-ին Ադրբեջանի կենտրոնական հեռուստատեսությամբ։ Բայց ով էր իրենց խոստացել։ Հեյդար Ալիևը։ Ով էր իրենց նման բախվում։ Այսինքն նրանք ունեին իրենց գործակալները, որոնք Հայաստանում իշխանության էին գալու։ Կարծիքով Վազգեն Սարգսյանին, Կարեն Դեմիրճյանին ով ասպանել։ Ո՞ւմ եք մեղադրում։ Սիրուն ջան, դու մեզանից լավ, ես քեզ շատ եմ տեսել, դու մերոնքական ես, կարճ ասեմ, էլ չխոսանք ուրիշ բան, դու մերոնքական ես, ինքն էլ մեզ հետ միասին։ Միշտ ամեն ձեր հաղորդումը նայելուց, ձեր այդ հարցերը տված հարցերին, ձեր այդ խոսալու ձև ինձ դուր է եկել։ Չեք ցանկանում իմ հետ խոսել, նորից տեսնել ինձ ձեր հետ միասին։ Ուշադի լսում եմ հիմա։ Վազգեն Սարգսյանին ինձ բան հարց ես տալի, կարող ես բանից հետո ձի բռնեն տանել։ Չէ, որ բռնեն ինձ կզանգեք, ես իմ համար կթողնեմ։ Ես տելևիզորով լսել եմ, որ Լուսահոգի Դեմիրճյանի կինը այսօր կինն էլ ա Լուսահոգի, ինքը իր բերանով ասեց, իմ ամուսնու սպանելա ձեր թվարկած ազգանունը, մեղրի միջանցքը տալու պատճառով։ Այսինքն հիմա դուք Նայիրի Հունանյանին ինչ-որ հարցում եք, որ կցանկանաք փոխանցել։ Նայիրի Հունանյանը ինձ բան արե, որ չգիտեմ, դե շատ սխալ բան արե ինքը, շատ սխալ, թե ինչ նպատակ էր չհասկացա ես։ Իրանց դերևի իրանց զակազներ էլի, որ խփեցին, իրանց զակազներ։ Այդ այսօրվա որ ուզում։ Մի խոսքով իմ հետ անուններով չեք խոսում։ Հա, այն մարդիկ, ովքեր այսօր խառնում են անդադ երկիրը, չեն թողում, որ այս մարդը մի քիչ կարգի բերի։
Երևի գբերի էլ ոչ։ Ժամանակին ու տվյալ ժամանակահատվածում Ռոբերտ Քոչարյան էր երկրի ղեկավարը։ Ինչ ինքը կարող էր անել, որ չի արել ցեզ։ Ինքը շատ բան կարար աներ, բայց չի արել։ Շատ բան կարար աներ Հայաստանի համար, որովհետև ինքն էր երկրի տերը, ինքն էր երկրի տերը, ոնց ասել են, ինձ էլ պետք է լիներ, բայց ինքը չի արել շատ բան, շատ բան չի արել։ Որ այսօր ուզում է անի մեր վարչապետը, բայց չեն թողում։ Մի քիչ ժողովուրդը կյանքը բարելավի, մարդիկ հանգիստ ապրեն, այս կռիվները ուզում է վերացնի։ Իսկ դուք Ռոբերտ Քոչարյանին ինչ-որ հարց չունեք այս թեմայի վերաբերյալ։ Չէ, անիմաստ է, անիմաստ է, ինչ հարց տամ իրան, իրան ինչ հարց տամ ուրինակ։ Ասեմ քի ասեն ծեղը երկիրը։ Մարի Հունանյանը զենքերով ինչպես պատահեց, որ կարողացավ մուտք գործել ազգային ժողովի։ Դա երկրի տերը թույլ է տվել, չէ՞ որ ինքը մտել է։ Այսօր այդ պատի կողքով անցնենք, միացս նայում ենք, այսօր չէ, այսինքն են սովետ բանի վախտով, իրա վախտով։ Անցնում ենք, նայում ենք, կարող բռնեն տանեն, մեզ սպանեն այստեղում։ Հա, խես նայում այդ պատին, բայց դες 5 հոգի, 6 հոգի մտան, ոչ մեկ չասես, թե սուր են այդում սրանք։ Հնարավոր է իրենք նայելով չեն մտել։ Չէ, նայելով չեն մտել, ավելի վածով են մտել, բայց դա լրիվ պայմանավորված, լրիվ արված, զակազը տված բան էր, դա նշեր, որ հենց եկան ու մտան, ես էլ պայեսկի չէի կար այդ այ մտնեի։ Ուրեմն կար, չէ, ինչ-որ թույլ տվություն կար, չէ, որ մտել են հանգիստ, մտան այդ մարդկանց, բայց միշտ երազել եմ, որ ձեզ մոտիկ ստենան, բայց այսօր տեսա, ապրեք, ես որ պայմանավորվեք, երևիս է չէի հանդիպի, ապրեք, ապրեք, միշտ միասին ենք, այդ վատ մարդիկ, թող վերանան աշխարհը, կվերանան, ես ձեզ խոստանում եմ, կվերանան, թող վերանան, շնորհակալություն, ձեր կարծիքով ով էր կազմակերպել, ես կարծիք չեմ կարող հայտնել, բայց չգիտեք, Որը ասում են չգիտեք, ինչ պետք այն։ Ախր որտև ամեն ինչ գիտեն, ինչի չեն բացահայտում, ինչի չեն շարունակում, հենց իրանք այդ զոհվածների կանայք պետի են լուսահոգին Դեմիրճյանի կինը պիտի բացահայտեր, նրանք ամեն ինչ գիտեն, իրանց այդ ցախ տարան, ինչի տարան։ Ինչ որ հարց ունեք Նայիրի Հունանյանին։ Չէ, ամոթ իր կատարեց էլի, բայց ինքն է բան ուներ ասելու ժողովրդին, ինչի չի ասում։ Ինքը հայտնեց, որ ես կասեմ իրականությունը, չէ, բայց չասեց։ Դա չեն թողել։ Այո, այո, դրա վրա էլ են կոնտրոլ են դրել։ Իրանք բոլորը գիտեն, ջան։ Ինձ թվում է, դա չեր լինի պահել։ Ձեռագիրը ծանոթ է իրանց, իրանք գիտեն այդ բոլորը։ Ուղղակի ես մենակ զարմանում եմ, որ Աստված շաներ իմ հետ դա պատահեր, ես իմ հանուն, իմ ամուսնուն, որ զովել է, սպանել են, այսպես ես բոլորին կհանեի ոտքի։ Ուղղակի չգիտեմ, չեմ կարող շատ խոսել, բայց ինչի, ինչի, որովհետև չգիտեմ վաղը մեր հետ ինչ կլինի, ով ճշմարտություն է խոսում, այսօր խոսում են ճշմարիտ, այսօր բոլորը գիտեն, բայց չեն ասում, ինչի չեն ասում։ Այսօր վախ ունեք, որ կխոսեք ու ինչ-որ բան կպատահի։ Դե կարող է, ինչ իմանամ։ Ումից եք վախ։ Դե չգիտեմ, ումից։ Ինձ բոլորը ասում են, գիտեմ, ես գիտեմ, դու էլ գիտես, բայց չենք ասում, անուններ չենք տալիս։ Անուն չեն կարող տալ, բայց գիտենք, ասում եմ, ինչի՞ չբացահայտեցին հենց այդ մահացածների կանայք։ Այսօր մի հատ սպանություն է լինում, որդի են սպանում, կամ պատերազմից, կամ մարդիկ իրենց կո մի սպանության համար 15 տարի դատապարտվում է, չէ՞։ Չէ, մարդը, իսկ ընդեղ քանի հոգի, քանի հատ 15-ը կորյավ, պիտի դատապարտվեց։ Դատապարտվեց ծմաղան, հա, նույն չունենք, հա, ծմա։ Կախաղան հանեի։ Ում։ Կազմակերպիչներին, մասսայական, ով որ կա տվել էր այդ հանձնարարականը, Նայիրի Հունանյանը ոչինչ էր, նա մենակ չէր կարող, թեկուզ նարկոտիկի տակ լիներ, թեկուզ դոպինգ ընդունած լիներ, նա այդքան բան չէր կարող անել։ Նա մեջք ուներ, ասել էին, որ դու արա, մեջքը տան։ Խոստացել ես ձեզ Նայիրի Հունանյան։ Ինչի մա, այդ չեմ կարող։ Ամեն դեպքում ծմահ բանտարկություն չէին խոստանա, էլի։ Ինքը ծմահ բանտարկության համար չէր գնա այդ քայլին։ Թող գտնեն մեղավորներին, ճիշտ ճշտին, հանձնարարողին։ Դա
հանձնարարական այն ստացել որ կատարեց նա իրի Հունանյանը դա վերևից էր դա նայ շեր որ հասարակ ինչ որ մեկը նա իրի Հունանյանը գնաց դա արեց դա ողբերգություն էր որ մեր մոտ էլ արյունոտ հոկտեմբեր գրվեց այ մենակ դրա փոչից պիտի գնային չէ մեր մոտ տենց անբանեցին արյունոտ հոկտեմբեր չէ 27-ը ու ցավում եմ հենց դրա համար է շարունակեցին որ այդ մեկը պատը հենց սկիզբը են որ ասում է երկաթ հտակտակ ծեծում են ծեծեիք բացահայտեիք ու չեր շարունակվի ինչ որ այս մենք էլ չենք ավել խոսի չեր պահկվի մնացած գործերն էլ ինչով շարունակվեց կամ ինչով ավարտվեց ինչով ավարտվեց այսինքն ինչու ինչու ասում եք շարունակվեց եթե երկաթը տակտակ ծեծեին չէ շարունակվի չեղան սրճարան առագաստում եք այն մեկը քանի հոգու գլուխ կերան չեղավ մարդիկ արհեստական սպանվեցին վերջերս ինչ արեցին ինչ մարդասպանություն չեղավ ինքնասպանություն ձևակերպեցին այդ բոլորը ուշեմ ձեռագրերա որ գնում արեխեք ճիշտ մի խոսքով հասկացա դուք ու՞մ եք մեղադրում դե չգիտեմ հասկացակ բոլորն էլ գիտեն դա ուղղակի ինչի չեն անում ջրի երես ինչի չեն խոսում ինչի չեն ասում ասում եմ հենց մենակ իրանց կանայք պիտի կանգնեն այն էլ գնում են խեղճերը նու որթիները պաշտոն էիք վարում բա դուք չասեիք ինչի սպանվեց մեր հայրը ինչի սպանվեց իմ ամուսինը ինչ էր արը ոնց կարա այն այնպես բան անեն ջրի երեսը հանում ժողովուրդը որը որ կարծում եմ ավելի կարևոր Հա, այն խավ երեխեք ջան, չգիտեմ, ես ինչ պիտի գնա, եթեր, կարճատեզով։ Հոկտեմբերի 27-ը ձեր կարծիքով ով էր կազմակերպել։ Քոչարյանը։ Ինչ եք այդպես։ Բոլորս այդ գիտե այդ կարծիքին ենք ախտ։ Ինչի՞ ան Նայիրի Հունանյանը ցմահ դատապարտվա։ Ինչ իմանանք, այս օրենքները ով է հասկանում, բալես իմի բա։ Չգիտեմ, բայց ամբողջ ժողովուրդը դա է խոսում, որ ինքն է կազմակերպել, ես չգիտեմ։ Ինչ հարց ունեք Ռոբերտ Քոչարյանին։ Ես ոչ հարց ունեմ, թողի հեռանա Հայաստանից։ Ուրիշ ոչ մի հոկտեմբերի 27-ի հետ կապված ինքը որպես ղեկավար ինչ որ բան կարող էր փոխել, չէր կարող։ Ինչ որ հարց չունեք իրեն։ Չէ, պատկերացրած չէ, արդեն ոչ մի բանի չեմ հավատում, աղջիկ ջան, որ ասեմ։ Իսկ Նայիրի Հունանյանին հարց չունեք։ Նայիրի Հունանյանին խապեցին զոգնացնա։ Ունեք։ Այո։ Ինչ հարց։ Ունեմ, ինչու սպանեցիր Կարեն Դեմիրճյանին նման պետական գործչին հայրենասերին երբ որ հայրն ասում էր Կարեն Դեմիրճյանին այնքան շատ ենք սիրել երբ իր որդուանունը Կարեն են դրել միթե կարելի էր ազգին ձեր կարծիքով ինքը սպանել էր ինչի համար որ գնա ցմահ նստի դատապարտվի ո՞ն էր շարժարիթը գերտերությունների չարա դրսի ու ներսի չարուժերի շնորհիվ, որովհետև Մեղրի հարց կար, որովհետև Սյունիքի հարց կար, միայն Կարեն Դեմիրճյանն էր դեմ Մեղրին տալուն, հետագայում Վազգեն Սարգսյանն էլ համոզեց։ Այդ Մեղրի ճանապարհը Կարեն Դեմիրճյանը կառուցեց, այդ ժամանակ պետք է նրա արձանը կանգնեցնել, իսկ մինչև հիմա դեռ կանգնած չէ Կարեն Դեմիրճյանը։ Դուք Ռոբերտ Քոչարյանին ինչ որ հարց ունեք, ինքը որպես տվյալ ժամանակահատվածում ղեկավար, ինչ կարող էր անել, որ չի արել օրինակ։ Օրինակ ասես դա ուչաստկովի գործ է եւ այդպես էլ չբացահայտեց։ Միչեւ հիմա հասարակությունը գիտի այնքան, որքան գիտի հոկտեմբերի 27-ի օրը։ Լավ, Մեղրի հարցով եք ասում, Նայիրի Հունանյանը քաղաքականության մեջ չկար, քաղաքական գործից չէր։ Նրա նման հիմարին պետք է օգտագործեն, մեկն ու մեկին դարձնում են, չէ՞։ Ո՞վ էր օգտագործում։ Ես ինչ իմանամ, գնացեք քրեական գործը քննողներին հարցրեք։ Ինչու կազմակերպիչների կողմից գործը կարճվեց։ Դուք որպես հասարակաղաքացի ինչ եք մտածում, ո՞վ էր կազմակերպիչ։ Որ իմանայինք գործը կբացվեր։ Ինչ Ձեր կարծիքով Սերժ Սարգսյանը ինչի հարց ու պատասխան ինչ էր ներկայացնում։ Ինչ իմանամ, իրեն հարցրեք։ Ինչու՞ չեք հարցում, այդ նույն հարցերը Ռոբերտ Քոչարյանին տվեք։ Ռոբերտ Քոչարյանը ժամանակին ասել է, որ Մեղրի տարբերակը շատ լավ տարբերակ է, այսքան գումար են մեզ տալիս։ Եվ այնպիսի նշանավոր մարդ է նրա վրա գոռացել, ով չեմ կարող ասել։ Լավ, դուք Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Նայիրի Հունանյանին ոչ մի հարց չունեք, որ կցանկանաք ես փոխանցեմ։ Ինչու տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ը, դու գնալու եք Նայիրին տեսնելու։ Ցանկություն կենթանի է, թե չէ։ Ես ցանկություն ունեմ։ Ես ցանկություն ունեմ ձեր նման մարդկանց հարցերը փոխել։ Այո։ Ինչ կուզենայիք։ Ինչպես։ Ինչ կուզենա։
չես փոշմանել, որ ազգին այս փոսից, երբ փորձում էր Կարեն Դեմիրճյանը հանել իր ուսերի վրայով, էլ ավելի խորը գցեցիր, չես փոշմանել, այո։ Քանի տարի էր, 20 տարի էր, փոսի մեջ էր, ինչպես ասում էր Կարեն Սերոփիչը, այդ ապրել էր, որ մենք ապրել էինք, կամ ապրում էինք, եզակի այլանս էր, ինչ փոխվեց, ինչ փոխվեց, կամ ինչ կարող էր լինել բորչեղը։ Զարգացման ընթացքը, 500 արդյունաբերական ձեռնարկություն պետք է կառուցեին, վերաբացեին, այնինչ բոլորը վաճառված էր, Կարեն Սերոփիչը խելագարվում էր, ընտրարշավին հարցրեցած Կարեն Սերոփիչը գոնե այսպես արտասվում էր, գոնե գիշերները հանգիստ քնում եք, ասես որտեղից քնեմ երբորական այսքան տխուր աչքեր ինձ են նայում, երբ տեսնում եմ իմ կառուցածը ոչնչացած, երբ հիմա պատկերացնում եք տեսնի երիտասարդական պալատը չկա, Զվարթնոց օդակայանը ավերվա, ով է արել, բա Քոչարյանն է տերը, Քոչարյանին հարցուն եմ տալու, ինչու Կարեն Դեմիրճյանի թորնուհուն երկու նշանակել տվեցիք, դպրոցի քննությունը, ինչու, միթե կարելի է, կարելի է այդքան մանրանալ, այդքան, չգիտեմ, չար լինել։ Բայց ինչ ա նշանակում իր խլել իշխանությունը, որդու ձեռից էլ, էլ ինչ էր ուզում այդ ընտանիքից, ինչու մարզգործարանը վաճառեց միլիարդից ավել արժերի, անգլիացիներն էին կառուցել, քանի միլիոն ֆունտ ստերլինգ, 50-100 միլիոնով տվեց ռուսներին, հիմա այդտեղ զենք կարտադրեինք, բա որն է, Հայ Էլեկտրոգործարանը ինչ չի գործում, դա էլ Կարեն Դեմիրճյանն էր ղեկավարում, այնքան հարցեր ունեմ տալու, Լուսինեի արցունքները իր քթերից պիտի գա, Լուսինե Դեմիրճյանի, ամբողջ գիշեր հանրապետության լավագույն մասնագետներին լեզվի, տարել է նախագահական, մինչև լուսաբաց, տվել է տետրերը, ասել է Լուսինեի, սխալ գտեք, ասում են սխալ չկա, սխալ գտեք, կարելի է այդքան չար լինել։ Ձեր կարծիքով Նայիրի Հունանյանը ինչու էր ցանկանում տեսնել Ռոբերտ Քոչարյանին դեպքից հետո։ Այդ Քոչարյանին հարցրեք, ձայնագրություն կարծում եմ կլինի, և Ալեքսան Հարությունյանին, չէ որ նա էր միջնորդը, գնացեք այն դաշնակներին հարցրեք, հենց սպանեց, զանգեց նրանց, չէ, այո, և Ալեքսանին։ Ալեքսանը հրաժարվում է, ասում է, ես նման ցուցումներ չեմ տվել։ Բա ինչու էր զանգում, ասում եկեք, Հրանտ, արի, սպանել եմ։ Մեղադրում եք դաշնակցությանը Ռոբերտ Քոչարյանին։ Մեղադրում եմ, գիտեք ոնց, կարծես թե ամբողջ աշխարհը մասնակից էր այդ տերրորին, էլի, այդ դավադրությանը, նրանց հզոր Հայաստան պետք չէր, գուցե մեր թշնամիները, ես ինչ կարող եմ ասել։ Նայեք, ասում եք, ինչ-որ գործարաններ պետքա կառուցվեր, որ հետո չկառուցվեց, լավ, Ռոբերտ Քոչարյանը ինչի՞ Դեմիրճյանի գործը չշարունակեց։ Չշարունակեց, իրեն այդպիսի ցուցում էր տված, չէ որ ինքը չընտրված նախագահ էր, հենց մի լավ բան փորձեր աներ ազգի համար, նրան ասում էին 100,000 ձայնս կեղծել, գողացավ, մինչև հիմա գտնում ենք Դեմիրճյանի այդ բաները, բյուլեցենները, Մեշոկներով, Սևանից, եսին որ աղբարգից, ով այն անստունը տարել պահել։ Ձեր կարծիքով Դեմիրճյանն էր ընտրված։ Իհարկե։ Հոկտեմբերի 27-ը ով էր կազմակերպել։ Լավ, ինձ թվում է մենակ արդեն համրը չի ասել դրա մասին։ Չէ, ով է կազմակերպել։ Ժողովուրդը լավ էլ գիտի ով է։ Բոլոր ժողովուրդն է գիտեն, դուք եք գիտեք, ասեք տեսնեմ ով է։ Բոլորն էլ գիտեն։ Տեսնեմ մեզ այդ համամիտ եք։ Հա, ես էլ ձեզ եմ։ Ես վերջերս նայեցի ձեր պարտաժը, նայեցի շատ։ Ոչմ, իսմը բոլորն էլ գիտեն։ Բոլորը գիտեն ով է կազմակերպել։ Նախորոք կազմակերպած, սպասեք, նախորոք կազմակերպած, գրավորված բան էր դա։ Իսկ անունը մենք անուններ եմ ուզում իհարկե։ Բոլորը գիտեն, աշխարհն էլ գիտի այդ մասին, մեր հայությունը գիտի, եւ արտասահմանի այն լավ կիրթ մարդիկ, որոնք որ քաղաքականությամբ զբաղվում են, նրանք էլ գիտեն ովքեր են կազմակերպել։ Նարի Հունանյանին չեք մեղադրում, այսինքն ոչ ենք մեր, դե կարող է գործիք ա դարել ինքը, իհարկե գործիք ա։ Լավ, հիմա Նայիրի Հունանյանի բանտախցի հարևանությամբ ցմահ ով պետք ա բնակվեր։ Հենց կազմակերպողը երևի։ Խոսքով անոնց չեք ցանկանում տալ, բայց գիտեք։ Չենք ցանկանում։ Դուք շատ լավ ուզում եք Ռոբերտ Քոչարյանին հարց ունեք։
Թողնագրողծոցը արդեն 20 տարուց ավելա մեր Հայաստանը կորցաման են տանը։ Լավ, մի բան էլ հարցնեմ, Նարի Հունանյանին հարց չունեք, որ կցանկանաք փոխանցեմ։ Ինքը լիքը ասելու բան ունի, եթե Կարենա, չգիտեմ, ես գիտեք ինչ եմ ուզում, ովքեր որ Հայաստանի դեմ գործ են անում մեր հայերը, ամոթ իրենց ու թող վերջացնեն, մեղայականով հետ գնան, գրողի ծոցը գնան, արժի որ գնան գրողի ծոցը։ Ով ինչ ասես կարեցի արել, Թուրքիայից սկսած, տարբեր երկրներից սկսած համատեղ գործակցություն ասա։ Քոչարյանը, Քոչարյանը չսպանեց հոկտեմբերի 27-ին։ Ինչ եք այդպես մտածում։ Ինչ է, բով արեց, բով կարար մտներ ընդեղ անմեղ մարդկանց գլոխն ու տեր։ Ինչի՞ Ռոբերտ Քոչարյանը ցմած չի դատապարտվել։ Իրանցից է կախված, թափով մարդ չկա, որ դրանցը կալանավորեն, բայց հենա դատա, եթե ես երկու տարի այդմա։ Նարի Հունանյանին չեք մեղադրում։ Չէ, ինքը փողը վերցերա, հասարակական եմ, աղջիկ ջան, այդտեղ կառավարության շենքը ոչ մեկը չի կարա մտնի կյանքում, ճանճը չի կարա մտնի, բայց եթե ոն ձենքով մտան ու կերան, չէ, էդի կազմակերպած գործեր, բալես, ուզում են այդքան գնդակարել, ես ճիշտ եմ ասում, անգրագետ եմ, բայց գիտեմ, որ այդպես բաներ արել են։ Նարի Հունանյանին հարց ունենք։ Ես չեմ էլ ճանաչում, չեմ էլ իմանում, բայց ցանկանա՞ ինչ Ինչ փոխանցեմ, ինքը իր համար ապրում է, կարող է իրան դատերեն, ծմա, չեն դատեր, ինքը իր համար ապրում է։ Լավ, եթե հոկտեմբերի 27-ը Ռոբերտ Քոչարյանն էր կազմակերպել, հիմա ինքը ցանկանում է իշխանության գա, ինչի երկրորդ անգամ չի կազմակերպել, եթե ընդունակ էր նման բանի։ Հիմա ես որ է ինչ որ երկրորդ անգամ ցույցեր ելան, սա աղել տրանք դաշնակներ են ասեմ, ինչ են ասեմ, տրանք կյանքում երկիրը չեն ղեկավարի։ Դուք գիտեք, որ Նարի Հունանյանը դաշնակցական էր։ Չէ, ոչ Հունանյանի մասին երբեք ոչ մի բան չեմ իմանում, տեղյակ չեմ։ Իր քերին ա եղել, ով ա եղել, իրանց հետ նստել են, ասում եմ, իմ մերս պարտիական ա եղել, դեպուտատ ա եղել, կոմունիստ ա եղել մերս, ընդեղ որ գնում էին, ոտից գլուխ ստուգում էին, այդ ոնց ընտրանք զենքով մտան, մարդ չի մացավ, այ բալես։ Մի ժամանակահատվածի ղեկավարին եք դուք մեղադրում այս։ Ղեկավարներն են մեղավոր, որ այ Դեմիրճյանի ողորմիլ են, ինքը սաղ մնար, երկիրը լավ կլներ, Վազգենի հետ։